Այս հիմա քննարկվում է այս աշխատավարձերի թեմանի վերջը մարզպետները ինչքան աշխատավարձ են ստանում, ինչու են թաքցնում Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներից։ Ես այնտեղ լսեցի պարոն Գևորգյանին հարց էի տալիս, ուրեմն երբեք մարզպետարանի աշխատողները ավելի բարձր աշխատավարձ չեն ստացել, քան հիմա։ Չէ, այնտեղ հարց էի տալիս, ես ուզում եմ նախ այդ հարցին պատասխանել։ Պատմության մեջ առաջին անգամ 19 թվականին մարզպետարանների եւ պետական կառավարման համակարգի աշխատողները ստաբիլ բարձր աշխատավարձ են ստանում։ Խնդրում եմ, սա ֆիքսեք։ Ինչ վերաբերում է նախարարներ, փոխնախարարներ, մարզպետներ, փոխմարզպետներ, աշխատակազմի ղեկավարներ, այդ բոլոր հարցերի պատասխանը շատ հստակ վարչապետը տվել է, կոռեկտ չեմ համարում դրանից հետո լրացուցիչ որևէ բան ասել, որտեղ շատ հստակ վարչապետը պարզաբանել է։